Բարև ձեզ, եթերում MediTV-ի հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ իրավագիտության դոկտոր Գերմանաբնակ Գոռ Հովանեսյանի հետ, բարև ձեզ, պարոն Հովանեսյան։ Բարև ձեզ։ Նախորդ անգամ մենք հանդիպել ենք այստեղ, Հայաստանում, այս տաղավարում, սահմանադրական դատարանի հարցով, հիմա զրուցելու ենք առավելապես համաճարակի մասին։ Ինչպիսին է կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակը այն քաղաքում, երկրամասում և այն երկրում, որտեղ դուք բնակվում եք։ Գերմանիան կարծես շահեկանորեն տարբերվում է հայ եվրոպական այլ երկրներից։ Գերմանիայում համավարակի տարածման տեմպերն ու մայրի քանակը ավելի ցածր են, քան եվրոպական այլ երկրներում։ Դա ինչով է պայմանավորված։ Շնորհակալ եմ հարավերի համար։ Ասեմ, որ ես հիմա ապրում եմ Դրեսդենում, Սաքսոնիա երկրամասում, որը Գերմանիայի մյուս երկրամասերի համեմատ ավելի քիչ վարակակիրներ ունի, մոտ 3000-ից մի քիչ ավել վարակակիրներ կան Սաքսոնիայում։ Վարակակիրների թվով առաջատարեն, այսպես ասած, Բավարիան և հյուսային Ռենոս-Վեսթֆալիա երկրամասերը, որովհետև նրանց բնակչությունն էլ համեմատաբար ավելի շատ է, ավելի մեծ է, քան Գերմանիայի մյուս երկրամասերի բնակչությունը։ Գերմանիայում ես քիչ առաջ նայեցի վերջին տվյալները, այս պահի դրությամբ, այսօրվա դրությամբ կան 113,000-ից մի քիչ ավել վարակակիրներ, և մահերի թիվը 2000-ից մի քիչ ավել է, ու այս տեսանկյունից իրոք, ինչպես դուք ասում եք, անհամեմատ տարբերվում է Գերմանիան իր հարևան եվրոպական մյուս երկրներից, հատկապես Իտալիայից ու Իսպանիայից, որտեղ մահերի թիվը արդեն մոտ ավելի շատ է, տասնյակ հազարների է հասնում, և մասնագետները տարբեր պատճառներ են նշում գերմանացիների հաջողության համար այս ոլորտում։ Առաջին պատճառը, որ նշվում է, գերմանական պետական մարմինների արագ արձագանքներ համաճարակին, և բացի դրանից գերմանական հիվանդանոցները ունեն արտակարգ իրավիճակներում գործելու պլաններ, հա, նախորոք այդպիսի պլաններ կան մշակված նորմալ ժամանակներում, որ համաճարակ կամ ինչ-որ այդպիսի կրիզիսային իրավիճակներ ծագելու ժամանակ իրենք այդ պլաններով գործեն, ու հիմա բժիշկներն ասում են, որ այդ նախապատրաստությունը, որ իրենք ժամանակին ունեցել են, թե ինչպես պետք է արվել, եթե հանգարս պրոբլեմ ծագի, արդարացրեց իրենք։ Եվ Գերմանիայում, բացի դրանից, համաճարակի դեմ պայքարին շատ օգնում է թեստավորումների չափազանց մեծ թիվը։ Օրական Գերմանիայում արվում է 100,000-ից ավել թեստավորում, փաստորեն շաբաթական 700,000-800,000 թեստավորում է արվում, դա նույնպես շատ օգնում է համաճարակի դեմ պայքարին, ու բացի դրանից գերմանական հիվանդանոցները հագեցած են անհրաժեշտ ամեն ինչով, հատկապես նման հիվանդներին արհեստական շարժության ապարատների պակաս չկա։ Այո, հենց այդ մասին եմ ուզում ասել, համապատասխան սարքավորումներով հագեցած մահճակալների անհրաժեշտ թիվ կա Գերմանիայում, 25,000-ից ավել այդպիսի մահճակալներ կան, հագեցած նաև արհեստական շնչառության սարքերով, որոնք կոնկրետ այս վիրուսի դեպքում անհրաժեշտ են, և համեմատության համար նշում եմ, որ օրինակ Ֆրանսիայում կա ընդամենը 7,000, Իսպանիայում 5,000, Անգլիայում 4,000 այդպիսի մահճակալներ, Գերմանիայում 25,000 և ավել։ Կամ օրինակ համեմատության համար ես քիչ առաջ նաև կարդացի, որ Կորեան, Հարավային Կորեան օրականանում է 400,000 թեստավորում։ Օրինակ, եթե Հայաստանը կարողանար այդպիսի ծավալներ ապահովել, մի շաբաթում ամբողջ բնակչությունը կթեստավորվեր։ Հայաստանում նախատեսում են առաջիկայում առաջիկա օրերին 1000-ի հասցնել օրական։ Հա, իսկ բացի առողջապահական համակարգից ուրիշ ինչ խստացումներ են կիրառում Գերմանիայում։ Մարտի 16-ից Դաշնությունը երկրամասերի հետ համաձայնության եկավ մարդկանց տեղաշարժը սահմանափակելու հարցում, քանի որ Գերմանիան դաշնային պետություն է,
համաճարակների դեմ պայքարի ոլորտում օրենքներ ընդունելու իրավունքը պատկանում է ոչ թե Դաշնությանը, այլ երկրամասերին, հետևաբար յուրաքանչյուր երկրամաս ինքն է օրենքներ ընդունում այդ ոլորտում, բայց տարբերություններ կան իհարկե սահմանափակումների ինտենսիվության տեսանկյունից, բայց ընդհանուր առմամբ վիճակը համեմատելի է ողջ Դաշնությունում, և հիմնական սահմանափակումներն են, որ արգելվում է մարդկանց խմբեր կազմել, խմբերով տեղ գնալ կամ ինչ-որ տեղ հավաքվել, բացառությամբ ընտանիքի անդամների, եթե նրանք ապրում են մի տնտեսության մեջ, բայց օրինակ մարդ իրավունք չունի այցելելու իր ծնողներին, եթե նրանք ուրիշ տեղ են ապրում, և փակ են բոլոր ռեստորանները, սրճարանները, խաղահրապարակները, անկամ եկեղեցիներն են փակ, և բաց են միայն սննդամթեր, կմպելիքներ վաճառող խանութները, որտեղ մարդիկ բնականաբար պիտի գնումներ անեն, բայց այդ խանութների ներսում նույնպես գործում են կանոններ, որ մարդիկ օրինակ դրամարկղի մոտ վճարելիս հետ կանգնելու ժամանակ պիտի իրարից անհրաժեշտ հեռավորության վրա մնան, ու կարող եմ ասել, որ այստեղ բնակչությունը հիմնականում հարկում է սահմանված համանափակումները ու պահպանում է սահմանված կանոնները։ Ես պիտի ասեի, դատելով գերմանական կարգապահությունից, պիտի ենթադրել, որ նրանք ենթարկվում են սահմանված այդ կարգ ու կանոնին սահմանափակումներին։ Գոնե իմ շրջապատում ես կարող եմ ասել, որ հա, ամեն անգամ, երբ որ ես ասենք պատվանից դուրս եմ նայում, ես ամենամարդ չեմ տեսնում, կամ միայն առանձին մարդիկ մենակ հեծանիվներով երթևեկում են, ու սուպերմարկետներում նույնպես մարդիկ պահում են այդ, այսպես ասած, սոցիալական հեռավորությունը 1.5-2 մետր, երբ որ հերթ են կանգնում վճարելու համար։ Իսկ առաջիկա օրերի շաբաթների համար ի՞նչ սպասումներ ու ի՞նչ կանխատեսումներ կան։ Գերմանիայում ո՞ր փուլն է հիմա, պիկին հասել է, անցել է։ Վերջին օրերին աճը գնալով դանդաղում է նախորդ օրերի համեմատությամբ, բայց Դաշնային կանցլերի աշխատակազմի ղեկավարը մոտ մի շաբաթ առաջ հայտարարեց, որ մինչև ապրիլի 20-ը գործող սահմանափակումները պահպանվում են, և ապրիլի 20-ին նոր արդեն ունեցած տեղեկությունների հիման վրա, թե այդ սահմանափակումները ինչքանով են օգնել համաճարակի դեմ պայքարի հարցում, իրենք կորոշեն իրենց հետագա անելիքները, այսինքն թույլատրել, վերացնել սահմանափակումները, այնուամենայնիվ երկարաձգել։ Իսկ ինչ կասեք մարդկանց տրամադրությունների, տրամադրվածության, սպասումների, վախերի, տագնապների, նրանց սպառած տեղեկատվության մասին, այստեղ օրինակ Հայաստանում այսպես այսպես չի խրախուսվում խուճապ առաջացնող տեղեկություններ հրապարակելը։ Նման սահմանափակումների մասին ճիշտ ասած ես տեղյակ չեմ, ու ես գերմանական լուրերով լսում եմ ու կարխում են տարբեր հրապարակումներ, տարբեր երկրների մասին, այդ թվում Գերմանիայի մասին, ինչքան դիվաններ կան, ինչքան մարդ է մահացել, բայց արդյոք այդ ոլորտում իրավական սահմանափակումներ կան, թե չկան, ես ցավոք տեղյակ չեմ, չեմ կարող ասել։ Լավ, իրավական սահմանափակումներին կանդրադառնանք, հատկապես Հայաստանում օրենսդրական նախաձեռնություններով են պայքարում կորոնավիրուսի դեմ։ Մինչ այդ մի փոքր զրուցենք նաև սոցիալական տնտեսական ծրագրերի մասին։ Այդտեղ ձեզ մոտ ի՞նչ սոցիալական ու տնտեսական նախաձեռնություններ կան, ինչպես է պետությունը աջակցում քաղաքացիներին։ Ուրեմն հենց սկզբից, երբ որ արդեն վիճակը լրջացավ, պետությունը, Դաշնությունը անսահմանափակ ֆինանսական օգնություն խոստացավ բոլոր ձեռնարկություններին, և շատ արագ մարտի կեսերին Բունդեսթագը ընդունեց 6 տարբեր օրենքներ ֆինանսական աջակցության մասին տարբեր ոլորտներում, ու մասնավորապես պետությունը 600 միլիարդ եվրոյի օգնություն է նախատեսում, այսինքն կես տրիլիոնից ավել ֆինանսական օգնություն է նախատեսում տարբեր ձեռնարկությունների համար, ու ընդհանուր մոտեցումը հետևյալն է. անհատ ձեռներեցները կամ փոքր ձեռնարկությունները, որոնք ունեն 10 աշխատողից պակաս, նրանք ստանում են անհատույց ֆինանսական օգնություն, որքանով անհրաժեշտ է իրենց ձեռնարկությունը ոտքի կանգնեցնելու համար հետագայում, և
ավելի մեծ ձեռնարկությունները, որոնք ունեն մինչև 150 աշխատողներ, ստանում են արտոնյալ պայմաններով, շատ ձեռնտու պայմաններով վարկեր պետության կողմից. Բացի դրանից, այսպես ասած, ընդունվեց այսպես կոչված կարճ աշխատանքի մասին օրենք, որը թույլ էր տալիս մարդկանց աշխատել տանից և շարունակել ստանալ աշխատավարձ, և այդ օրենքով գործատուները հնարավորություն էին ստանում կրճատելու աշխատողների աշխատավարձը, բայց առավելագույնը 40%-ով, բայց այդ կարգավորումը կիրառելուց առաջ յուրաքանչյուր գործատու պարտավոր է դիմել դաշնային աշխատանքային գործակալությանը, որը կստուգի, արդյոք անհրաժեշտ է նման այդ կարգավորումը կիրառել, այսինքն աշխատողի աշխատավարձը կրճատել իրոք կոնկրետ այդ գործատուի համար անհրաժեշտություն է, և միայն դաշնային աշխատանքային գործակալության թույլտվությունից հետո գործատուն կարող է կիրառել այդ սահմանափակումը, շարունակելով վճարել աշխատողին, բայց որոշ չափով կրճատելով նրա աշխատավարձը։ Բացի դրանից, օրինակ, փոփոխություն մտցվեց քաղաքացիական օրենսգրքում, որով արգելվում է վարձատուներին լուծելու վարձակալության պայմանագիրը, եթե վարձակալը չի կարողանում վճարել բնակարանի վարձը, կարծում եմ մինչև հունիսի վերջ այդ կարգավորումը գործում է, ու այդպիսի բարենպաստ կարգավորումներ դատական իշխանության ոլորտում, որտեղ ես հիմա զբաղված եմ, առանձնապես նոր իրավական կարգավորումներ չկան, որովհետև դատավորն ինքն է որոշում, ինքն է, այսպես ասած, գործի տերը, ու դատավորի անկախության սկզբունքը արգելում է որևէ կերպ դատավորին որևէ ցուցում տալ, թե ինքը ինչպես պիտի վարվի, իր վարկում գտնվող գործով յուրաքանչյուր դատավոր միայն ինքն է որոշում, թե հետաձգի դատական նիստը, թե չէ, միայն Բունդեսթագը շատ արագ իրական դատավարության օրենսգրքում գործերի քննությունը հետաձգելու նոր հիմք սահմանեց, երեք ամսով հետաձգելու գործի քննությունը քրեական գործով, բայց արդյոք դատավորը կկիրառի այդ նորմը, թե չէ, և նույն է մնում է դատավորի իրավունքը, ուղղակի օրենսդիրը նրա համար լրացուցիչ հիմք սահմանեց, որ նա կարողանա հետաձգել նիստերը։ Շատ փաստաբաններ հենց սկզբից դժգոհ էին այդ վիճակից, օրինակ մարտին արդեն բազմաթիվ դատական հայցեր եղան փաստաբանների կողմից, որոնք դժգոհում էին հատկապես քրեական գործերով նիստերը չհետաձգելուց, բայց մեծ մասամբ այդ հայցերը հաջողություն չունեցան, որովհետև դատավորներն իրենք էլ հասկանում են լրջությունը և մեծ մասամբ հետաձգում են, հատկապես եթե կողմերը միջնորդում են այդ մասին։ Լավ, Հայաստանում կորոնավիրուսը պայքարում են, նաև Հայաստանում էլ օրենքներով են պայքարում։ Այստեղ ազգային ժողովը ընդունեց և նախագահն էլ ստորագրեց արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին և էլեկտրոնային հաղորդակցության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքները։ Ծանոթ եք այս նախաձեռնություններին, եթե այո, ինչ կասեք այս մասին։ Հա, ծանոթ եմ, ու նաև հետևում էի, որ շատ վիճելի էր այդ օրենքի ընդունումը, ու օգտվելով առիթից ես կուզենայի շատ պարզ բացատրել ի վերջո, թե ինչ է նշանակում օրենքի սահմանադրականությունը, որ բոլորը դրա մասին խոսում են, մեկ ասում է սահմանադրական է, մեկ ասում է սահմանադրական չէ, ի վերջո մարդիկ հասկանան, թե ինչպես է որոշում օրենքի սահմանադրականությունը։ Օրենքի սահմանադրականությունը իրավաբաններ հասկանում են երկու իմաստով՝ ձևական ու նյութական։ Ձևական սահմանադրականությունը օրենքի վերաբերում է այն հարցին, թե արդյոք օրենքը ընդունվել է սահմանադրությամբ և ազգային ժողովի կանոնակարգով սահմանված ընդհացակարգին համապատասխան։ Այսինքն ինքը ձևով համապատասխանում է այն ակտին, հա, որի անունը ինքը կրում է, ու արդյոք ինքը ընդունվել է օրենսդրական գործընթացի կանոնների պահպանման։ Այսինքն օրենքի նախագիծը ներգրավել է արդյոք դրա իրավասությունը ունեցող սուբյեկտը,
Արդյոք օրենք ազգային ժողովում անհրաժեշտ չափով ու ծավալով ու ինտենսիվությամբ քննարկվել է հանձնաժողովներում։ Արդյոք յուրաքանչյուր պատգամավոր հնարավորություն ունեցել է մասնակցելու այդ քննարկումներին ու իր կարծիքը, իր առաջարկություններն ու առարկությունները ներկայացնելու։ Արդյոք ազգային ժողովի նիստում եղել է անհրաժեշտ քվորում և արդյոք օրենքը ընդունվել է դրա համար անհրաժեշտ ձայների, անհրաժեշտ քանակի ձայներ ապահովելու արդյունքում, արդյոք նախագահը ստորագրել, հրապարակել է օրենքը։ Հա, այսինքն ձևական սահմանադրականությունը վերաբերում է օրենքի ընդունման գործընթացի կանոնների պահպանվածությանը անկախ օրենքի բովանդակությունից։ Քանի որ ես մանրամասն չգիտեմ օրենքը ինչ ճանապարհ է անցել Հայաստանում, ինչպես է քննարկվել ազգային ժողովով, ներկայացրել պարտքամավորներ ունեցել են հնարավորություն թե չէ, ես չեմ կարող կարծիք հայտնել օրենքի ձևական սահմանադրականության վերաբերյալ։ Օրենքի սահմանադրականությունը նյութական իմաստով արդեն վերաբերում է օրենքի բովանդակությանը։ Օրենքում նախատեսված կարգավորումները արդյոք հակասում են սահմանադրության պահանջներին։ Ու այստեղ հիմնականում հարցի ծագում, արդյոք օրենքի կարգավորումները չեն խախտում մարդու հիմնական իրավունքները, ու բացի դրանից արդյոք օրենքի կարգավորումները չեն խախտում սահմանադրական սկզբունքները, իրավական պետության սկզբունքը, ժողովրդավարության, սոցիալական պետության և այլն։ Ու ես կարող եմ միայն կարծիք հայտնել օրենքի նյութական սահմանադրականության մասին, որովհետև ես կարող եմ կարդալ օրենքի բովանդակությունը և կարող եմ կարդալ նաև սահմանադրությունը։ Ու քանի որ այստեղ հիմնականում հարցը հիմնական իրավունքներն են, այդ նոր կարգավորմամբ շոշափում են մի քանի հիմնական իրավունքներ, մասնավորապես ես հիմա սահմանության տեքստը վերցնեմ։ Այդ օրենքով փաստորեն սահմանափակվում են մասնավոր և ընտանեկան կյանքի անձեռնմխելիության հիմնական իրավունքը, անձնական տվյալների պաշտպանության հիմնական իրավունքը և այդ նոր կարգավորման վերնագրում նշվում է նաև հաղորդակցության, ազատության և գաղտնիության հիմնական իրավունքի սահմանափակման մասին։ Հետևաբար այս օրենքի նյութական սահմանադրականությունը գնահատելու համար պետք է հարցնել, արդյոք այդ նոր կարգավորումը խախտում է հիմնական իրավունքները իմ թվարկած։ Եվ հիմնական իրավունքների խախտումը նույնպես պետք է ստուգել որոշակի հստակ կանոններով, պետք է հարցնել, արդյոք այն ազատությունը մարդու, որը սահմանափակվում է օրենքը, պաշտպանվում է կոնկրետ հիմնական իրավունքով, արդյոք պետությունը միջամտություն է ցուցաբերում հիմնական իրավունքի այդ պաշտպանության ոլորտի նկատմամբ, և եթե այո, արդյոք պետության միջամտությունը կարելի է արտարացնել սահմանադրության մասշտաբով, այսօք պետությունը ունի արտարացում։ Եվ քանի որ առաջին երկու հարցը առանձնապես բարդություն չի ներկայացնում, ակնհայտ է, որ մարդու հեռախոսային խոսակցությունները վերահսկելը մարդու անձնական կյանքի գաղտնիության հարց է, հա, մենք չենք ուզում իմանան ուրիշները, թե մենք ում հետ ենք խոսում, երբ ենք խոսում, քանի րոպե, ու բացի դրանից տեղեկատվական ինքնորոշման, այսինքն ազգական տվյալների պաշտպանության հիմնական իրավունքն էլ իր հերթին ասում է, որ սկզբունքորեն առանց կոնկրետ մարդու համաձայնության ոչ ոք իրավունք չունի նրա վերաբերյալ տեղեկություններ հավաքել, պահպանել, մշակել, փոխանցել ուրիշների, ակնհայտ է, որ այս հիմնական իրավունքները շոշափում են, և քանի որ օրենքի միջոցով պետությունը սահմանափակում է մեր այս ազատությունը, միաժամանակ ոչ մի խնդրեմ չկա նաև այն հարցում, որ պետությունը իրոք միջամտություն է ցուցաբերում օրենքի ձևով մեր հիմնական իրավունքների նկատմամբ, և միամենամեծ խնդրեմը այստեղ այն է, թե արդյոք պետությունը իր այդ սահմանափակման համար ունի արտարացում, պետությունը կարող է արտարացնել իր այդ սահմանափակումները սահմանադրության մասշտաբով։ Ես մոտավոր արդարացում ասեմ, նու նպատակը այստեղ բացատրվում է կորոնավիրուսի դեմ պայքար, որպեսզի այդ զանգերի միջոցով տեղորոշվեն և վերծանվի, թե հնարավոր որ վարակագրի հետ ով շփվել է, և նրանց միջոցով բացահայտումներ անեն, թեստավորեն և պայքարեն։
Բացի դրանից ասվում է, որ պետության պոզիտիվ պարտականորության գաղափարն է պահանջում արագ լուծում տալ ստեղծված խնդիրներին եւ երաշխավորել հանրային առողջության պահպանումը։ Ճիշտ է, որ պետությունը ունի պաշտպանության պարտականություններ, այսինքն պետությունը պարտավոր է պաշտպանել բնակչությանը տարբեր վտանգներից, այդ թվում նաև համաճարակներից, տարերային ավետներից, այլ պետությունների հարձակումներից եւ այլն։ Պետությունը պետք է կատարի այս պարտականությունը եւ յուրաքանչյուր կոնկրետ հիմնական իրավունքի սահմանափակում արտարացնելու համար ելի կան հստակ կանոններ, նախ պետք է հարցնել ընդհանրապես սահմանադրությունը ինքը թույլատրում է, որ օրենսդիրը սահմանափակի այդ կոնկրետ հիմնական իրավունքը։ Դրա համար էլ այսպիսի հակապաստարկ է բերվում։ Անկախ նրանից սահմանադրությունը դրա հնարավորությունը տալիս է թե չէ, պատկերացնում եք հրդե, երբ որ տունը այրվում է, եւ ամենայն հավանականությամբ այդ հրդե տարածվելու է նաեւ հարևան տներով եւ ամբողջ թաղամասով եւ ամբողջ քաղաքով, այս պարագայում արդեն առանձնապես շատ պետք չի մտածել, թե սահմանադրությամբ հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցող հրշեջը իրավունք ունի մտնել տուն հրդեհը հանգցնել, թե չունի։ Հիմա մենք մտնենք, հանգցնենք այդ հրդեհը, հետո դուք իրավաբաններով հավաքվեք, սեմինարներ արեք, որոշեք, դա սահմանադրությունը թույլ տալիս է, թե չէ։ Փոխարենը մենք հրդեհը կհանգցնենք եւ չենք տոնի, որ ամբողջ երկրով բռնկվի։ Հասկացա, ես չեմ լսել, թե ով է նման հիմնավորումներ ներկայացրել, եթե դա արել է պետությունը, ես կարող եմ ասել, որ դա շատ տարբեր մասնագետների կողմից այդպեսի բացակայում։ Ահա, ես կարող եմ ասել, որ դա շատ սխալ մոտեցում է, որովհետև դա նշանակում է ընդհանրապես ժխտել սահմանադրության արժեքը, ու մեզ չի դակտվում, թե մեր երկրում ինչ օրինակներ են գործում, օգտվելով առիթից ասեմ, որ դա փաստորեն գոնե իմ տպավորությամբ հատուկ է հայ ժողովրդին ու կապ չունի փաստորեն մարդը իրավաբան է, իրավաբան չէ։ Երբ որ ես օրինակ հայկական լուրեր նայում եմ, մեկ տեսնում եմ, որ ցուցադրում են, որ մարդիկ խմբերով հավաքված են, օրինակ դուրսում շինարական աշխատանքներ են արվում, կամ չգիտեմ, մեկը պատրաստվում է ինչ-որ մահացածի հոգեհանգստի մեծ ռեստորանում սեղան է գցած, օրինակ հարցնում են, բայց չէ՞ որ արգելվում է, օրինակ արգելում է, չի կարող հավաքվել, ասում են, պատասխանում են, բայց այս մահացածը իր ամբողջ կյանքում ուտող խմող մարդ եղել, պիտի իրան պատվով, պատշաճ կերպով ճանապարհին։ Այսինքն այդ մարդուն ընդհանրապես չի դակվում իր պետության օրենքն իրեն ինչ ասում։ Կամ ասենք շինարարության, դրսում շինարարության վրա աշխատողին հարցում են, բայց չէ՞ որ արգելվում է, չի կարելի շինարարություն իրականացնել, ինքը փոխանակասի, թե ինչ է իր օրենքը խախտում։ Ինքը ասում է, բայց չան, բայց ես չաշխատեմ, որտեղից հաց առնեմ։ Ու ցանկացած մարդու, երբ որ փողոցում ասում են ինչ ես դուրսը, ամեն ինչ կպատասխանի ինքը, բացի նրանից, որ իր պետության օրենքները պիտի հաշվի առնի։ Օրինակ Գերմանիայում այնպես չի, որ բոլոր մարդիկ շատ ուրախ ու գոհ են սահմանափակումներից։ Ես հենց այսօր կարծացի, որ արդեն նման վեճերը հասնում են դաշնային սահմանադրական դատարան, այսինքն մարդը ինչ անում, ինքը դժգոհ է օրենքից, հենց կոնկրետ այսօրվա գործով մեկը դժգոհում էր, որ ինքը չի կարող իր ծնողներին այցելել, որ ինքը չի կարող հանդիպել իր ընկերների հետ արդեն մի ամիս, ու որ դա չափազանց ինտենսիվ սահմանափակում է իր հիմնական իրավունքները, բայց ինքը հարգում է, ինքը հարգում է այդ օրենքը, ինքը պահպանում է օրենքը ու վիճարկում է այդ օրենքը, ոչ թե ուղղակի արհամարում է։ Ես մի բան հասկացա, որ ասում եք, մեր երկրում իրավաբանները ասում են, ի՞նչ կա բունի թե սահմանադրությունը։ Չէ, իրավաբաններ չէ, քաղաքագետներ, տարբեր մարդիկ։ Այսինքն ես տիպիկ օրինակ բերեցի, թե ամենասխալ մոդելցուն է, դա պետությունը քանդում է։ Սահմանադրությունն օրենքները հենց նրա համար են, որ հարգենք մենք դրանք։ Եթե մենք դժգոհ ենք, դրա դեմ պայքարելու հնարավորություն ու ճանապարհ նույնպես կա նախատեսված։ Ես ձեր պատասխանից մոտավորապես այսպես հասկացա, որ մարդու իրավունքների սահմանափակումները եւ ժողովրդավարական արժեքներից որևէ շեղում Գերմանիայում եւ ընդհանրապես եվրոպական երկրներում նույնիսկ այս ծայրահեղ իրավիճակում անընդունելի է համարվում։ Կարող եմ այդպես պնդել։
Այո, որովհետև սահմանադրությունն ու օրենքները արձագանքում են նաև այսպիսի ճգնաժամային իրավիճակներին։ Սահմանադրությունը, եթե ասում է, կարելի է հիմնական իրավունքները սահմանափակել բնակչության առողջությունը պաշտպանելու նպատակով, ուրեմն կարելի է սահմանափակել, բայց չափավոր։ Ոչ, իսկ եթե օրինակ սահմանադրությունն ասում է, որ ինչ որ մի հիմնական իրավունք ոչ մի պայմաններում, ոչ մի հանգամանքներում սահմանափակել չի կարելի, ուրեմն չի կարելու վերջ։ Որովհետև սահմանադիրը ժամանակին այս ամեն ինչը հաշվի առել է ու մտածել է, արդյոք նման ճգնաժամային իրավիճակներում կարելի է սահմանափակել օրինակ այս հիմնական իրավունքը։ Դուք լավ գիտեք, մեր սահմանադիրը եւ սահմանադրություն գրող է ամեն ինչը հաշվի առել է, թե չէ նման հնարավորություն։ Այո, հաշվի առել է հաստատ ու կարող եմ ասել, որ օրինակ մարդու արժանապատվությունը գոնե գերմանական իրավունքում ուղղակի անձեռն մխելի է, ոչ մի պարագայում մարդու արժանապատվությունը սահմանափակել չի կարելի։ Դրա յուրաքանչյուր սահմանափակում միաժամանակ դրա խախտումը հետևաբար անթույլատրելի։ Ու հետևաբար ես վստահ եմ, որ եթե այսօր Գերմանիայում օրենսդիրը որոշի այս համաճարակի դեմ պայքարի նպատակով արտարածներ մարդու արժանապատվության սահմանափակումը, սահմանադրական դատարանը միանշանակ այդ օրենքը ճանաչելու է հաղը սահմանադրական ուղղամիջ։ Հիմա եթե վերադառնանք մեր հայկական օրենքին, փաստորեն եւ 31-րդ հոդվածը մասնավոր կյանքի եւ ընտանեկան կյանքի անձեռնմխելիության հիմնական իրավունքը եւ անձնական տվյալների պաշտպանության իրավունքը ենթակա են սահմանափակման։ Սահմանադրությունը բառացի ասում է, որ օրենսդիրը կարող է այս հիմնական իրավունքները սահմանափակել, ընդ որում օրինակ մասնավոր եւ ընտանեկան կյանքի անձեռնմխելիության իրավունքի սահմանափակման համար սահմանադիրը նախատեսում է հստակ նպատակներ եւ այդ հիմնական իրավունքը կարող է սահմանափակվել միայն սահմանության նախատեսված նպատակներով, այդ նպատակներից մեկը եւ հասարակական առողջությունն է, ինչը եւ կոնկրետ դեպքում արվել է։ Իսկ կանադական տվյալների պաշտպանության մասին տվյալների պաշտպանության վերաբերյալ հիմնական իրավունքը կարող է սահմանափակվել առանց որևէ կոնկրետ օրենք նպատակ նշելու, հետևաբար ցանկացած լեգիտիմ նպատակ։ Այսինքն այնինչ այն սահմանափակումները, որ արվել են, մեր սահմանադրության համապատասխանում է, Էլհերդեի օրինակը պետք չէր։ Չէ, ես դեռ չեմ ասել, թե համապատասխանում եմ, սահմանադրությունը թույլ է տալիս սահմանափակել այդ հիմնական իրավունքները, բայց սահմանափակումն ինքը սահմաններ ունի, սահմանափակումն ինքը չի կարող անսահման լինել։ Հետևաբար սահմանափակման համար նույնպես կան սահմանափակումներ, եւ դա սահմանադրական իրավունքում կոչվում է սահմանափակման սկզբում։ Այսինքն սահմանադրությունը թե օրենսդրին թույլատրում է սահմանափակել հիմնական իրավունքը, բայց այդ սահմանափակման համար էլ սահմաններ կան, օրենսդիրը չի կարող իր ուզած չափով սահմանափակել։ Եվ այդ սահմանափակման սկզբունքի տարեր կամ ենթասկզբունքներ են, օրինակ իրավական որոշակյության սկզբունքը, եւ ամենակարևորը, որի մասին ես կուզեմ խոսել, համաչափության սկզբունքն է։ Սահմանադիրը թույլատրում է հիմնական իրավունքները հիմնականում սահմանափակել, բայց եթե այդ սահմանափակումները համաչափ են, հետեւաբար համաչափության սկզբունքի մասշտաբով պետք է չափել այսօր արդակարգ դրության մասին հայկական օրենքում, հա, ավելացված այս նոր կարգավորման սահմանադրականությունը։ Հա, մենք գիտենք, որ սահմանափակվում են այս հիմնական իրավունքները, թույլատրելի այդ հիմնական իրավունքների սահմանափակումը, հետևաբար մեզ մնում է միայն ստուգել, արդյոք այդ սահմանափակումը համաչափ է։ Ինչպես պետք է պարզել այս հարցը։ Այս հարցը պարզելու համար նույնպես կան հստակ քայլեր։ Դա պետք է հարցնել, արդյոք այդ սահմանափակումը հետապնդում է լեգիտիմ իրավաչափ նպատակ։ Եվ մենք արդեն տեսանք, որ նպատակը բնակչության առողջության պաշտպանությունն է, որը անկասկած լեգիտիմ նպատակ է։ Երկրորդ հարցը, որ պետք է պարզել, այն է, թե արդյոք պետության ընդդրած միջոցը սահմանափակումը իրոք պիտանի է այդ նպատակին հասնելու համար, այսինքն ընդդրած միջոցը տանում է այդ նպատակին ընդհանրապես, թե չէ։
Եվ պիտանյության տեսանկյունից ես նույնպես խնդիր չեմ տեսնում, հաստատ տնտրված միջոցները, ասենք հեռախոսային խոսակցությունների վերահսկողությունը, ով ում հետ քանի րոպե է խոսել, պարզելու համար ով ում հետ կարող է շփված լինել եւ այլն։ Գուցե իրոք հնարավոր է, ես մասնագետ չեմ, ես կառավարության որոշումը կարդացի, ինձ ասում է, որ ինչ որ ալգորիթմով, ավտոմատ կերպով պիտի այդ հարցը լուծվի։ Ես չգիտեմ ով ամշակում այդ ծրագիրը, ոնց են վերահսկում, լավ ենթադրենք, թե իրոք հնարավոր է պարզել, թե ով ում հետ է շփվել ու բարակակիր է, թե չէ, ուզի արգել է հետագա շփումները։ Երրորդ քայլը համաչափության սկզբունքի տեսանկյունից այն է, թե արդյոք չկա ավելի մեղ միջոց այդ նպատակին հասնելու համար, քան այն միջոցը, որն ընտրել է պետությունը։ Ու այստեղ է, որ ես պրոբլեմ եմ տեսնում։ Նման դեպքերում ամենամեղ միջոցը, որը քաղաքացիների իրավունքները ամենից քիչն է սահմանափակում, այսինքն քաղաքացուն ամենից քիչ է ծանրաբեռնում, ինֆորմացիոն աշխատանքն։ Այսինքն մարդկանց պետք է տեղեկացնել, թե ինչ վիճակ է եւ իրենք իրենց ինչպես պետք է պահեն։ Ես տեսել եմ, որ օրինակ Հայաստանում հեռուստատեսության պարբերաբար փոքր տեսահոլովակներ են ցուցադրում, թե ինչպես պետք է ծերկել լավալ քան րոպե, հեռու մնալ, խմբեր չկազմել եւ այլն եւ այլն։ Բացի դրանից բուկլետներ են բաժանել ճանապարհին, փողոցներում մարդկանց եւ այլն։ Կարելի ասել, որ պետությունը այս միջոցը կիրառել է, բայց արդյունավետ չի եղել։ Դրա համար հայտարարվեց արդակարգ դրություն եւ սահմանվեցին ավելի խիստ սահմանափակումներ, հա՞, վարչական տուրիժերով մարդկանց փաստորեն ստիպում են մնալ տանը, փակել ռեստորանները եւ այլն եւ այլն։ Հիմա փաստորեն, երբ որ ես նայում եմ մեր լուրերը, ինչպես նոր ասացի, այս միջոցներ չի գործում։ Մարդիկ առ համարում են ուղղակի պետության օրենքները, իրենց համար լավ է, մենք պետությունը ինչ չորոշել։ Ինքը ուզում է աշխատել, կաշխատի։ Միքին ասում է, ես 15 տարի է փողոցում կանաչի եմ ծախում, իմ համար լավ է, մեկ էս էլ եմ ծախելու։ Այսինքն իմ տպավորության գոնե մեր բնակչության ընդհանրապես իր պետության օրենքները չեն հետաքրքրում։ Ոչ մի արժեք չունի մարդու աշխում ու երկրի օրենքը։ Ու սա արդեն պետության խնդիրն է։ Պետությունը ինքը պիտի ամեն ինչ անի, որ իր սահմանած կանոնները պահպանեն։ Հետևաբար, եւ սա է ասեք ու ավարտենք։ Եվ ասել եմ, արդեն իսկ ընդդրված այս միջոցը մարդկանց շփումների սահմանափակումը, սոցիալական տարածություն պահելու սահմանափակումը եւ այլն, եւ այլն արդեն բավարար ու համեմատաբար ավելի մեղ միջոց էին համաճարակի դեմ պայքարելու համար, որ պետությունը չի կարողանում հետևել, որ իր սահմանված իր կողմից սահմանված կանոնները պահպանեն, դա արդեն պետության խնդիրն է։ Բացի դրանից, օրինակ, կարելի է աշխատել թեստավորումների քանակը հնարավորինս ավելի շատ։ Ես հիշեցի, որ արդեն աշխատում են այդ ուղղությամբ, առաջիկայում ոչ 1000 թեստավորում լինելու։ Գուցե շատ ուշ է, ու շատ ավելի շուտ պիտի պետությունը մտածեր։ Բացի դրանից, ուրիշ ավելի մեծ միջոց, օրինակ Գերմանիայում դրոններով հսկում են վերևից, որոնք ունեն նաև բարձրախոսներ, եւ եթե մարդիկ, ասենք ոստիկանությունը գրասենյակում նստած տեսնում է, որ ինչ-որ մի հրապարակում կամ այգում մարդիկ հավաքվում են բարձրախոսներով, միանգամից դրոնից հայտարարում են, որ մարդիկ ծրվում են։ Դա նույնպես մարդու ազատության սահմանափակում է, բայց ոչ այնքան ինտենսիվ ու լուրջ, ինչքան որ ընտրել է հայորեն ստիրը։ Հիմա մեկ նախադասությամբ հայ օրենսդրի ընդրաս միջոցը բնութագրենք ու ավարտենք։ Ահա, եւ հետեւաբար, քանի որ իմ կարծիքով կան ավելի մեղ միջոցներ այդ նպատակին հասնելու համար, քան մարդկանց հեռախոսային խոսակցությունները վերահսկելը կամ մարդուն տեղ որոշելը GPS ցանցով կամ չգիտեմ ինչ միջոցներով, հետեւաբար ընդրված միջոցը այս անհրաժեշտ չէ, ու այդ պատճառով խախտվում է համաչափության սկզբունքը ու այս նոր կարգավորումը համաճարտության սկզբունքը խախտելու պատճառով հակասահմանադրական է ու անբավ է իմ կարծիքով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Առողջ երեք։
Սա Էդիթի արձազրույցն էր, ես զրուցում էի իրավագիտության դոկտոր գերմանաբնակ Գոռ Հովհաննիսյանի հետ, հետևեք մեզ RMDLM կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, առողջ եղեք, լավ մնացեք, կհանդիպենք։